Երբ մեկնում էի սահման, անորոշ զգացմունքներ էին պարուրում ինձ, բայց որքան մոտենում էինք, այնքան ավելի շատ էի ցանկանում վարկյան առաջ հայտնվել այնտեղ, սահմանին։ Ու հենց տեղ հասանք, բոլոր հույզերը հանդարտվեցին, անհասկանալին անմիջապես պարզ դարձավ, հոգիս խաղաղվեց սահմանին։ Սա ուղակի սահման չէ, սա ուղակի երկրի սահման չէ, սա դրախտի սահմանն է, իսկ սահմանին կանգնած զինվորը ուղակի սահման պահող զինվոր չէ, նա սահմանապահ է, Աստծո զինվորը, դրախտի սահմանապահը։ Այստեղ ավելի պաշտպանված եմ, հոգիս, սիրտս, միտքս հանգիստ։ Սա իսկապես դրախտի ու դժողքի սահմանն է, ու մենք կարծես աստվածային թրծված ապակու ետևում ենք, մեզ համար այստեղ ամեն ինչ պարզից էլ պարզ է։ Զինվորը աստվածատուր շնորհքով տեսնում է ապագան ու ավելի ամրապնդվում իր դիրքում։ Սատանան մեզ նոր բան չի կարող ասել, նպատակը հազարամյակներով նույնն է, գործիքներն ու հնարքներն են փոխվել։ Այստեղ դրախտի սահմանին ամեն ինչ իր տեղում է, ամեն ոք իր տեղում է, յուրաքանչյուրը հաստատ գիտի իր անելիքը, ու հենց դրա համար սա աշխարհի ամենապարզ, ամենահանգիստ ու ամենահասկանալի տեղն է։ Աշխարհի անցուդարձից հեռու, աշխարհի ասեկոսեներից հեռու, աշխարհի քաղաքական խաղերից հեռու, տարբեր հայտարարություններից հեռու, դիվանագիտությունից ու ամենից հեռու, մեր սահմանապահը հաստատական կանգնած է իր սրբազան պարտքի, հայրենիքի սահմանի պատվանդանին։ Ու անկեղծ ասած թքած ունի քաղաքական զանազանդ հայտարարությունների ու խաղերի վրա, նա անսասան է, Աստծո կամքի լուսավոր զինվորը, ու այդ գիտակցումն այստեղ համընդհանուր է, ոչ սուլող փամփուշտը, ոչ ականի պայթյունը չեն սասանում պապերի խիզախությունն անհակ կլանած, պապերի ու հայրերի արյամբ ազատագրված հայրենիքի զինվորին, նա իր կամքի տերն է, նա իր պարտքը հպարտ ու պատվով է կատարում, ու նույնիսկ պարտադրված պատերազմը չի սասանել, այլ հակառակը ամրապնդել է պայքարի արդարացիությունը, նա է իր երկրի տերը, նա է հիրավի դրախտի սահմանապահը, Աստծո լուսավոր զինվորը, ու թույլ չի տա, որ սատանան ներխուժի դրախտ, ապականի հայրենիքը։ Հայրերի ու որդիների հավերժական պայքար ասվածը այս օրերին մեզ համար չէ, քանի որ նպատակը նույնն է, հայրենիքի ազատությունն ու անվտանգությունը, և մեր սահմանն այսօր պատրաստ են միաժանակ պահել և պապը, և հայրը, և որդին, այս պարագայում մնացած բոլոր խոսքերն ավելորդ են, թշնամին մի քանի տասնյակ մետրի վրա է դիմացս, ես նրան տեսնում եմ, ես նրա տեղը լավ գիտեմ, ու ավելի հաստատակամ եմ դառնում, ավելի վստահ, այստեղ ամեն ինչ բյուրեղային մաքրություն ունի, խոսքերը երբեմն անիմաստ են, խրամատները կույր թշնամու համար են, մեր զինվորի համար դրանք գոյություն չունեն։ Նա սավառնում է այդ խրամատների վրայով, նրա համար ամեն ինչ տեսանելի ու թափանցիկ է, հավերժական այս պայքարի աստվածային կամքի մեր զինվորի կողքին ես երջանիկ եմ։ Վերադարձի ճանապարհին գույները փայլում էին, ձայները երգեցիկ, երկիրս աշխարհի ամենամեծ հայրենիքն է, աստվածակերպ, աստվածատուն։ Աղոթքը սուլում է, փամփուշտը սայրում է, երկինքը պայծառ է, պայթյունը անձայն է, երկինքը մռայլ է, հոգիս անխռով է, խրամատը իմ տունն է, աղոթքիս մատուռը, ծնկից ես հառնում եմ, ես եմ արարիչը, իմ երկրի փրկիչը, աղոթքս զենքով է, հայրենիքն իմ խաչն է, ես պատվով կրում եմ, հարությունը մոտ է, երկինքը հուշում է,
լեզուն ինձ ծանոթ է, հաղթանակը մոտ է, աղոթողը ես եմ։